Քանի որ ընկեր Մարգոն եւ իր չստացված կյանքի համար լացող Շուշանը վերջին շրջանում կրկին ակտիվացել են, Facebook-ն էլ հիշեցման կարգով հրապարակել է նախկին գրածս. Սիրով ներկայացնում եմ, Նիկոլ Փաշինյանը որքան էլ փորձեց ծնկի բերել ՀՀԿ-ին, միևնույն է ոչնչացնել չկարողացավ. Մենք կանք, չենք մեռել։ Ասողը նախկին ընդդիմադիր հետո հանրապետականի յուղոտ թե վիտակ մտած Մարգարիտ Եսայանն է։ Այս տիկինը տեսնելով, որ իր ընդդիմադիր խաղից օգուտ չկա, զգեստափոխվեց, հակնելով հանրապետականի պատմությանը, իրեն համարեց իծնե երթվյալ հանրապետական։ Շուշանն իր երգով գովերգեց Սերժիան փոխարիների լինելը։ Շուշոն իր երգով, Մարգոն գրչով։ Հատուցումը չհուշացավ, երկուսն էլ պատգամավորոծվեցին ոչ թե ժողովրդին ծառայելու, այլ վայելելու երկրի բարիքները հանրապետականի մատուցմամբ։ Վերնախավ կոչված հանրապետականների համար Հայաստանը ճոճք էր, ծիրանագույն Բուրաստան։ Իր նախորդից ժառանգած ավազակապետական բուրգը ավելի ընդլայնեցին կոռուպցիան հասցրել Սրինյան նախադեպ չափերի, ժողովրդին ունե զրկեցին, երկիրը կանգնեցրեցին անդունդի եզրին։ Թվում էր սրանց արածների վերջը չի գալու, սակայն եկավ։ Փառք Աստծո, եկավ այն էլ ողջ ազգի միահամուռ մասնակցությամբ եւ համախմբվածությամբ։ Անիրական թվացող ժողովրդի հեղափոխությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հաղթանակեց։ Հանրապետականները փոխանակ սսկվեին ու լռեին սեփական ամրոցներում եւ դղյակներում երկրին հասցրած չարիքի համար, դեռ իրենց իրավունք են վերապահում քննադատելու նոր իշխանությանը, հատկապես վարչապետին երանելի հեքիաթային կյանքը իրենց ձեռքից խլելու համար։ Ով լինի դիմանա, հեշ չէ նաև ընկեր Մարգոյի և Շուշոյի համար միանգամից զրկվել ամեն ինչից։ Ինչպես ասում են, բումերանգը ետ դառնալու սովորություն ունի եւ ավելի դաժան, ավելի սարսափելի է նրա պատիժը։ Այսօր այդ պատրին արժանացածները փորձում են կենթանության նշույլ գործադրել, չհասկանալով, որ իրենք այլևս տեղ չունեն մեր երկրում, մերժված են ողջ ազգի կողմից։ Իսկ հանրապետականի անփոխարինելի ղեկավարը շուտով հայտնվելու է բանտում։ Ընկեր Մարգոն նախկին երկչուհին միգուցե փոխեն արդեն հնացած պատմությանը, օրինակ հանդիսանալով հանրապետականների համար։ Էրիխ Մարիա Ռեմարկի հետևյալ իմաստուն խոսքը կարծես հանրապետականների համար է գրված։ Ամենամեծ ատելությունը ծագում է նրա հանդեպ, ով կարողացել է դիպչել սրտին, իսկ հետո թքել հոգու մեջ։ Լավ մնացեք, գրառումը կատարել էր Հասմիկ Հովսեփյանը իր Facebook-յան էջում։ Արցախի ժողովուրդը մինչ այսօր շարունակում է կրել ագրեսիայի հետևանքները։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչի ելույթը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում։ Հունվարի 21-ին տեղի ունեցել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի լիագումար նիստը, որի ընթացքում գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ներկայացրել ՄԱԿ-ի 2021 թվականի գործունեության վերաբերյալ զեկույցը։ Հանդիպմանը ելույթով հանդես եկել ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը, անդրադառնալով կազմակերպության գործունեությանը և գերակայություններին։ Մհեր Մարգարյանը մասնավորապես նշել է, որ բազմակողմանիության առջև ծառացած մարտահրավերները ցույց են տալիս ՄԱԿ-ի դերակատարության մեծացման անհրաժեշտությունը միջազգային իրավունքի և իր հիմնարար արժեքների պաշտպանության գործում։ Որպես ահագնացող նոր միտումներ, մատնանշվել են միջազգային իրավունքի աղավաղումը ու նենգափոխումը, ուժի կիրառման, ինքնության հիմքերով անցանքների, ինքնորոշման իրավունքի ճնշման և պատերազմի ուժած հանրությունների միջազգային հանրությունից մեկուսացնելու փորձերը։ Նշվել է, որ չնայած գլոբալ զինադադարի վերաբերյալ գլխավոր քարտուղարի կոչին, այս նախաձեռնությունն իրականություն չի դարձել և մեր տարածաշրջանում 2022 թվականի աշնանը մենք ականատես ենք եղել Լեռնային Ղարաբաղի դեմ բիրտ ագրեսիայի, ինչը բազում մահերի, բնակավայրերի ամբողջական ավերման, կենսական ենթակառուցվածքների ոչնչացման և խոշոր հումանիտար ճգնաժամի պատճառ է դարձել։ Ընդգծվել է, որ Արցախի ժողովուրդը մինչև այսօր շարունակում է կրել ագրեսիայի հետևանքները, իսկ Լեռնային Ղարաբաղ հումանիտար մտքի խոչընդոտումը և քաղաքականացումը թույլ չի տալիս ՄԱԿ-ին համապարփակ հումանիտար աջակցություն ցուցաբերել տուժած բնակչությանը։ Դեսպան Մարգարյանն անդրադարձել է COVID-19 համավարակի առողջապահական, սոցիալ-տնտեսական, հումանիտար և մյուս հետևանքների աղթարման գլոբալ ջանքերը համակարգելու և առաջնորդելու հարցում ՄԱԿ-ի դերակատարությանը։ Կայուն զարգացման նպատակների իրագործման համատեքստում ընդգծվել է դեպի ծով ելք չունեցող երկրների կարիքներին առավել մեծ ուշադրության հատկացման անհրաժեշտությունը։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչը աջակցություն է հայտնել նաև գլխավոր քարտուղարի կողմից բարեփոխումների օրակարգը առաջ մեղելու ջանքերին, ուղղված ՄԱԿ-ի համակարգի ճկունության, ներդաշնակության և արդյունավետության բարձրացմանը։ Այս մասին գրում էր Free News-ը։ Զորամասից անհետացած ծինծառայողը շրջափակման մեջ լինելու մասին SMS-ը ուղարկել ընկերոջը, որից հետո yerevanblog.com-ը գրում է. Վարդենիսի տարածաշրջանում 2021 թվականի մայիսի 18-ից անհետ կորած ժամկետային ծինծառայող Նորիկ Մկրտչյանի պապիկը Լավրենտի Աղաբաբյանը համոզված է, թորանը ադրբեջանցիներն են առևանգել։ Իր հետ եղած տղերքը իրեն վերջին անգամ տեսել են զուգարան գնալիս ու էլ չեն տեսել, դրանից հետո կորել է։ Այդտեղից շատ երեխեք են կորել, մենակ մերը չի։
առավոտ կետեմին պատմեց Լավրենտի Աղաբաբյանը, մասնավորեցնելով, որ այդ տեղանքը մոտ է պետական սահման անարգել անցած ու առաջ եկած ադրբեջանցիների գտնվելուն։ Անհետացած զինվորի մորը Լիլիթ Աղաբաբյանին այս տեղեկությունը հայտնի չէր։ Նա մեզ հետ զրույցում ասաց, որ որդու անհետանալուց հետո հանդիպել է նրա ծառայակիցներին, հրամանատարին, բայց ամեն մեկը մի բան է ասում։ Մեր զրուցակցի խոսքով մինչև հիմա նրան չի հաջողվել որդու ծառայող մտերիմ ընկերոջ հանդիպել կամ հետախոսել։ Հեռախոսահամարն իրեն չեն փոխանցում ու միշտ հայտնում են, թե դիրքերում է։ Լավ, այդ տղան մի անգամ դիրքերից չի չափ, կորածին ծառայողի վերջին հեռախոսազանգը եղել է մայիսի 14-ի երեկոյան։ Մորը վերջինիս խոսքով որդին շատ անհանգիստ է խոսել, որովհետև վաղ մտավախություն այլ չի զգացել որդու ձայնից։ Լիլիթ Աղաբաբյանը չի հավատում պաշտոնական տվյալներին, թե որդին մայիսի 18-ին է անհետացել։ Ինքը վստահ է, որ որդին մայիսի 14-ից է կորել, որովհետև վերջին անգամ այդ օրն է իրեն զանգել ու չէր կարող 4 օր մոտ հեռախոս ու նրան ու չզանգել իրեն։ Տիկին Աղաբաբյանի ձեռքի տակ է նա որդու ու նրա ընկերոջ նամակագրությունը, որտեղ որդին հայտնել է, որ շրջափակման մեջ են ու չգիտի իրենց կարող են այդտեղից ազատել, թե ոչ։ Ինչ հիմքով են պաշտոնապես ասում, թե գերի չէ, եթե չեն տեսել տղաս ուր է գնացել, որ ժամին է կորել, առանց գումար, առանց որևէ մեկի աջակցության ուր է այսքան ամիս, ասում է մայրը։ Լիլիթ Աղաբաբյանին հաստատ տեղեկությունների համաձայն որդին զորամասում չի դեպել այսպես սպայի հետ, կոնֆլիկտ ունեցել է ինչ-որ սպայի պատվիճ առնելու համար, քանի անգամ պատմել այդ կոնֆլիկտի մասին հրամանատարությունը անհետանալուց հետո մեզ ասել է, որ տղաս վախեցել է դիրքեր բարձրանալ, բայց չեմ հասկանում, վախեցող երեխեն երկու գիշեր մենակ քննապարկի մեջ ինչպես է դիրքերից 200 մետր ներքև քնել, շատ հակասություններ կան։ Ավելի վաղ կորած զինվորի պապիկը մեզ հետ զրույցում ասել է, թե Թորանը հրամանատարը պատճել է դիրքեր չբարձրանալու համար ու մի քանի օր թողել, որ մենակ քնի ժողերի ու քարերի արանքում։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը մեզ հետ զրույցում ասաց, որ 2021 թվականի մայիսի 24-ին դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվում է ծավալու նախաքնություն, որպես վկաներ բազմաթիվ անձիկ են հարձակվել, ծառայակիցների հրաձակներ, մարտական առաջադրանքները կատարելիս նրա հետ տվյալ վայրում գտնված նրա ծառայակիցներն ու հրամանատարական կազմի ներկայացուցիչները, գործով ձեռք բերած տվյալներն այս պահին վկայել են արևելյան ծառայողի կողմից ծառայության վայրը լքելու մասին, ինչով պայմանավորված է քրեական գործը հարուցվել ու քննվում այդ հատկանիշները, թե դրանք ինչ տվյալներ են այս պահին, թույլ տվեք չմանրամասնել, բայց դրանք հիմնված են այն ցուցմունքների հիման վրա, որոնք ձեռք են բերվել քնչական համապատասխան գործողությունների միջոցով։ Գործի համար նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ պարզելու համար մի քանի անգամ ու մի քանի ուղություններով օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հանձնարարություններ են տրվել։ Այս պահին էլ շարունակվում են միջոցներ են ձեռնարկվել պարզելու ծառայողի Ադրբեջանում գտնվելու հանգամանքը, բայց նման տվյալներ չեն ստացվել։ Ադրբեջանը շատ դեպքերում պարզապես չի ընդունում այս կամ այն ծառայողի իրենց մոտ գտնվելու հանգամանքը, հետևաբար այդ տվյալներով հանդերձ այս ուղությամբ էլ դեռևս գործողությունները շարունակվում են։ Չենք բացառում նաև այդ հավանականությունը, չենք բացառում նաև հնարավոր սպանության հանգամանքը։ Հիշեցնենք, որ զինծառայողի անհետանալուց հետո իրավապահները նրա հեռախոսն են գտել, ինչը մի քանի օր հասանելի է եղել։ Գոր Աբրահամյանից հետաքրքրվեցինք ու մեր վերջին անգամ զինծառայողը զանգել, մեր զուցակիցը նախաքնության շահերից ելնելով չհրապարակեց։ Միայն ասաց, հեռախոսազանգերի ուղությամբ եւս օպերատիվ հետախուզական միջոցներ են ձեռնարկվել։ Ինչ վերաբերում է զինծառայողի հարազատներին հասած տեղեկություններին, թե հրամանատարը պատժել է զինծառայողին, Գոր Աբրահամյանն ասաց, եթե հարազատների նման տեղեկություններ են հայտնի, պետք է ներկայացնել վարույթ իրականացնող մարմին, քրեական գործով արկա որևէ տվյալ իր նկատմամբ հնարավոր ճշտումների վերաբերյալ ձեռք չի բերվել։